Կառավարությունն իրազեկում է։ Հարգելի քաղաքացիներ, եթե դուք նախագծող եք, շինարար, տեխնիկական հսկող կամ փորձաքննություն եւ հետազննում եք իրականացնում, պետք է շտապեք հավաստագրվել urban.i.gov.am հարթակի միջոցով։ Նոր կարգավորումների համաձայն, կախված կատարված աշխատանքի ծավալից, պարտությունից, ռիսկայնության աստիճանից, դուք կարող եք ստանալ առաջին, երկրորդ կամ երրորդ կարգի հավաստագրեր։ Արդեն ձեր միջոցով կազմակերպությունը կստանա լիցենզիա։ Իսկ եթե կազմակերպությունն ունի լիցենզիա, ապա մինչև սեպտեմբերի 17-ը պետք է դարձյալ urban.i.gov.am հարթակի միջոցով դիմի վերալիցենզավորման, ստանալով համապատասխան դասի լիցենզիա։ Հակառակ դեպքում վերջնաժամկետից հետո այն կդադարի գործ առանձնացվել է լիցենզիայի 3 դաս։ Կախված դասից կազմակերպությունն իրավունք կունենա իրականացնելու քաղաքաշինական գործունեություն տարբեր ռիսկայնության օբյեկտներում։ Եվ լիցենզիան, եւ հավաստագիրը գործելու են 5 տարի ժամկետով։ Ինչպես ստանալ հավաստագիր եւ լիցենզիա։ urban.i.gov.am հարթակում լրացրեք պատասխանատու մասնագետի կարգի շնորհման եւ հավաստագրման հայտ։ Ընտրեք առցանց դիմելու ձեզ հարմար տարբերակը։ Ընտրեք գործունեության որ տեսակի շրջանակում, ինչ մասնագիտության համար եւ որ կարգի հավաստագիր եք ուզում ստանալ։ Լրացրեք կրթությունն ու աշխատանքային փորձը։ Նույն սկզբունքով պետք է դիմի կազմակերպությունը, հավաստագրված մասնագետների ռեեստրից ընտրելով համապատասխան կարգի մասնագետին։ Լիցենզիայի դասը որոշելու համար լրացրեք տվյալները քաղաքաշինության ոլորտի լիցենզիաներ դաշտում, այնուհետև լիցենզիայի ներդրի համար լրացրեք առանձին հայտ։ Մանրամասների համար դիմեք քաղաքաշինության կոմիտե։